Ողջույն, ես Նունեն եմ և դուք գտնվում եք առաջին հայալեզու մատնահարդարման YouTube-յան ալիքում։ Ամեն անգամ այս մասին ասում եմ, որովհետև միշտ մտածում եմ, որ կա ինչ-որ մեկը, ով առաջին անգամ Image-ին հանդիպել է հենց այս հոլովակի միջոցով, և դրա համար էլ անպայման շեշտում եմ, թե ինչ ալիքի եք միացել։ Սիրելի հետևորդներ, կան հոլովակներ, որտեղ ես ուզում եմ ավելի շատ այսպես զրույցի տեսքով անցկացնել, քննարկել ձեզ հետ, հարցեր տալ, ստանալ հարցերի պատասխաններ, քան ինչ-որ պաշտոնական նկարահանումներ անել և այլն, չնայած նմանատիպ նկարահանումներն էլ, վիդեոներն էլ, կոնտենտն էլ իր տեղն ունի, բայց կցանկանամ ձեր կարծիքը լսել նաև այս մասին, արդյոք ձեզ հաճելի այսպիսի զրույցի տեսքով հոլովակները, թե միշտ ցանկանում եք այդպիսի պաշտոնական վիդեոներ տեսնել։ Այսօրվա մեր հոլովակի թեման ալերգիան է, ալերգիա, որը առաջանում է մատնահարդարման նյութերից։ Առհասարակ ալերգիաների մասին շատ երկար կարելի է խոսել, բայց քանի որ իմ ալիքը մատնահարդարման ալիք է, այլ ոչ բժիշկի ալիք, այդ իսկ պատճառով մենք կքննարկենք միայն մատնահարդարման նյութերից առաջացող ալերգիաները։ Չնայած նրան, որ ալերգիաների մասին բավականին տեղեկացված եմ, ես էլ հետևում եմ տարբեր ալիքների, և բժշկական, և գիտական, ինձ ամենից շատ հետաքրքրում է, և սիրում եմ լինել տեղեկացված առհասարակ ամեն ինչից։ Մինչև կանցնենք ալերգիայի մասին հոլովակին, մի քանի բան ունեմ ձեզ ասելու։ Իմ սիրելի հետևորդները շատ են սիրում իմ կողմից ներկայացված ակցիաները և բոլորին էլ գրեթե մասնակցում են։ Այս անգամ բերել եմ այս ակցիան վեբինարային դասընթացը, որը 75,000 դրամից զեղչվել է, 12,000 դրամ, ստանում եք 10 դաս և պլյուս 1 նվեր։ Վեբինարների ժամանակ դասերը ստանում եք վիդեոների տեսքով։ Կարող եք դիմել Հայաստանի Հանրապետության տարածքից և նրա սահմաններից դուրս ցանկացած երկրից։ Դասընթացի ավարտին տրվում է սերտիֆիկատ կամ դիպլոմ կամ երկուսի միասին ըստ ուսանողի ցանկության։ Մանրամասներին տեղեկանալու համար գտնում ենք Instagram-ում և Facebook-ում Nune Nail Master և գրում անձնական նամակ։ Դասընթացը պարունակում է 100 թեմայից ավելի և հսկայական ինֆորմացիա, ինչպես նաև նորագույն տեխնիկաներ աշխատանքային, որոնց դուք կտիրապետեք այս դասընթացի շնորհիվ։ Եվ այսպես, ովքեր որ ցանկանում են մասնակցել այդ դասընթացին, գտնում են ինձ Instagram-ում, Facebook-ում և ուղում են հարցերը։ Նունեն էլ Master, այստեղ կթողնեմ անունը։ Գնացինք առաջ, ինչ է ալերգիան, մատնահարդարման նյութերից առաջացող, ինչ պետք է անել այդ դեպքում, եթե մենք հաճախորդ ենք և առաջանում է մեզ մոտ ալերգիա, կամ հակառակը մատնահարդար ենք և մեզ մոտ առաջանում է ալերգիա։ Նախ և առաջ, ինչ կսկսեմ բացատրելը և ասել իմ կարծիքը, անպայման ուզում եմ շեշտել, որ ես բժիշկ չեմ, ես ոչ ոքի չեմ կարող ինչ-որ դեղեր խորհուրդ տալ, ինչ-որ բուժման եղանակ խորհուրդ տալ, այլ ես այսօր կիսվելու եմ ձեզ հետ այն մասին, ինչին, որ հանդիպել եմ, ինչ եզրահանգման, որ եկել եմ իմ աշխատանքային պրակտիկայի ընթացքում։ Նախապես ասում եմ, որ բնականաբար գիտեմ, շատ կուզենայիք ինձանից ինչ-որ նյութերի անուններ լսել, որոնցով աշխատելիս դուք ալերգիաների չեք հանդիպի, ինչ-որ խնդիրների չեք հանդիպի, այրվածքների և այլն, բայց ասեմ, որ նյութերի անուններ հատուկ ես չեմ կարող շեշտել, կտամ խորհուրդներ, ինչպես կարելի է ընտրել առհասարակ այնպիսի նյութ, որոնք լինեն վստահելի տեղերից, որ կարողանաք աշխատել և վնաս չհասցնեք թե ձեր և թե ձեր հաճախորդի առողջությանը։ Եվ գնացինք առաջ, եկեք նախ և առաջ հասկանանք, թե ինչ ձևով է ալերգիան ի հայտ գալիս, ինչ ձևով է արտահայտվում մատնահարդարման նյութերից սկսվող ալերգիան։ Մատնահարդարման նյութերից սկսվող ալերգիան հիմնականում հենց մատների շրջանում, ձեռքերի մաշկի շրջանում է սկսում արտահայտվել, և այն լինում է մանր բշտիկների ցանի տեսքով, հնարավոր է, որ մաշկը լինի ճաքճքված, այրվածքների տեսքով, փուչիկների տեսքով, շատ ուժեղ քոր կարող է լինել, կուտիկուլայի հատվածում ճաքեր կարող են առաջանալ, և այդ ամենը բնականաբար շատ տհաճ է, հատկապես ջրին դիպչելուց, այն մռմռում է, ցավոտ է, մի խոսքով շատ տհաճ երևույթ է ալերգիան։ Շատ կարևոր փաստ եմ ուզում շեշտել, որ դեռևս անգամ բժշկությունը չի հասել այն սահմանին, որ կարողանա ալերգիաները լիարժեք բուժել կամ հասկանալ, թե ինչպես կարելի է կանխարգել ալերգիաները, բայց փաստը մնում է փաստ, որ հիմնականում այն մարդկանց մոտ շատ չեն առաջանում ալերգիաներ և առհասարակ կան ցեղատեսակներ, օրինակ Աֆրիկայում և այլն, որտեղ ընդհանրապես ալերգիա հասկացողությունը
ենք չգիտեն էլ այդ ինչ է ու հազարից մեկ ինչ-որ մի երևույթ լինի, թե ոչ։ Բայց ես չեմ ասում, որ պետք է գնալ Աֆրիկա կամ էլ նրանց պես ապրել, այլ ուզում եմ ասել, որ ուղղակի մեր կյանքում գերակշռում է քիմիական նյութերը, քիմիական երևույթները, այ այն մարդիկ, ովքեր շատ սեր ունեն օրինակ տանը մաքրություն անելիս տարատեսակ քիմիական նյութեր օգտագործեն եւ չափից շատ, այդ դեպքում հատկապես նման մարդկանց մոտ ավելի արագ կարող են ալերգիաները զարգանալ, ավելի հաճախ կարող են ալերգիաները հանդիպել։ Եվ սա ես, որ ասում եմ, հենց բժիշկի խոսքեր եմ կրկնում այս պահին, որ հենց նա ինքը շեշտում է, որ չի կարելի այդքան շատ տեղ տալ քիմիական նյութերին, հատկապես օրինակ լվացքի մեքենայի մեջ չափից շատ լվացքի փոշի, հենց փոշի մասին է խոսքը, կամ հեղուկներ ավելացնել չի կարելի նաև։ Եթե դուք նայեք թուփերի վրա, նրանց վրա շատ նորմալ քանակ է գրված, թե որքան է պետք ավելացնել, որովհետև հատկապես ժամանակակից լվացքի մեքենաները, ճիշտ է, մատնահարդարումից անցանք կենցաղի, բայց ոչինչ, մի քանի բառ ուզում եմ շեշտել, հետո անցնենք դրան։ Ժամանակակից մեքենաները այնքան ունեն է թեզորությունը, որ մենք կարիք չունենք շատ հեղուկներ ավելացնելու, շատ փոշի ավելացնելու, նրանք իրենց լվացման տեխնիկան ունեն, ջրի ջերմաստիճան ունեն, եւ եթե մենք պահպանենք այդ կանոնները, կարդանք տուփի վրա ինչքան է գրված, ինչքան լվացքի համար, ինչքան փոշի ավելացնել եւ այլն, մենք չենք հանդիպի ալերգիաների կամ գոնե կկանխենք։ Հիմա բացատրեմ, թե ինչու անցա կենցաղի։ Նույնը մեր դեպքում է, եթե վերցնում ենք մենք նյութեր, որոնք բնականաբար տոքսիկ են եւ թույնավոր, նրանց մեջ ալերգիկ հարուցիչները ավելի շատ են։ Քանի որ ես բացի մատնահարդարման ալիքից եւ դասընթացների էջից վարում եմ նաեւ վաճառքի էջ, որտեղ եւ իմ բրենդն է ներկայացված եւ այլ ֆիրմաներից նյութեր, ես եկել եմ մի եզրահանգման, թե ինչու է ալերգիաներն այսքան շատացել։ Իսկ դուք գիտեք, որ երբ որ մարդուն առաջարկում եք առհասարակ հաճախորդին, մենք առաջարկում ենք որակյալ նյութ, որը բնականաբար չի կարող էժանագին լինել, ապա բոլորը ձգտում են ինչի՞։ Ես չեմ ուզենա կոնկրետ ֆիրման ասել, բայց անգամ իր արժեքից սկսված բոլորը գնում են դեպի այդ նյութի կողմը, բայց ես խոստանում եմ, եթե այսօր լվակը 1000 լայք հավաքեց, 1000 այսպես լայք հավաքեց, ես կդնեմ հոլովակ, որտեղ նյութերը ֆիրմաներով ցույց կտամ ու կբացատրեմ, թե որն ինչի համար է, որը չի կարելի, որը կարելի է, որն եմ ես օգտագործում, որը խորհուրդ չեմ տալիս եւ այլն։ Կան նյութեր, որոնք դուք հանդիպում եք եւ տեսնում եք հանութում, օ, իմացած նյութ է, բայց շատ մատչելի, եւ այդ կասկածելի մատչելի գինը արդեն իսկ, գիտեք, թանկարժեք նյութը, հակաալերգիկ նյութը, որոնք կարող են լինել 3 ֆրի, 5 ֆրի, 6 ֆրի, 9 ֆրի, 11 ֆրի, իսկ դա նշանակում է, երբ նրա միջից պակասում են կոմպոնենտներ, որոնք թույնավոր են, ավելի տոքսիկ նյութերը շատ են, բնականաբար այդպիսի նյութերը թույլատրելի են հղիներին, ալերգիկներին, հնարավորինս խուսափելու կամ կանխելու նմանատիպ երևույթները։ Իսկ դուք հանդիպում եք խանութում շատ էժանագին այդ նյութից, գրում եք, օգտագործում եք, ասում եք, օ, բայց լավ է, պահպանվում է եղունգի վրա, ուրեմն իդեալական է, հենց դրանով էլ կաշխատեմ։ Բայց ուքի նկատի չեք ունենում, որ բացի ձեր հաճախորդից դուք նաև թույնավորում եք ինքներդ ձեր օրգանիզմը։ Դուք շնչում եք այդ նյութի չորացման պրոցեսի, ուրեմն գոլորշին, որը դուք չեք տեսնում անզենաչքով, բայց շնչում եք։ Հաճախորդը գալիս է, հեռացնում եք եղունգների վրայից նյութը, այդ փոշին եւս գնում է ձեր օրգանիզմ։ Նստում է մազերին, աչքերին, թարթիչներին, արցունքահոսություն է առաջանում, քթից հոսք, կոկորդում քոր։ Եթե նկատել եք, որ ձեզ մոտ շատ է, այսպես շատ է կետպես անում, այդ նշանակում է, որ այստեղ հավաքվում է հատկապես, խոսքը գնում է մատնահարդարների մասին, աղջիկներ ջան, առանձին բժշկական թեմայի չենք անցնում, ի նկատի ունեցեք, որ ձեր տոքսիկ նյութերն են այստեղ հավաքվում, եւ հետագայում այդ տարբեր տեսակի խնդիրների կարող է հանգեցնել եւ առավել եւս ալերգիաների։ Ալերգիաները կարող են արտահայտվել օրգանիզմում արցունքահոսության տեսքով, հազի, փրշտոցի եւ այլն, ինչպես նաեւ մաշկի վրա կարող են արտահայտվել։ Արդեն իսկ նկարագրեցի ցաներ, քորեր, ճաքեր, ուռած, կարմրած, այտուցված հատվածներ, որոնք արդեն հուշում են նրա մասին, որ դուք ալերգիա եք ստացել տվյալ նյութերից։ Ինչ անել։ Նախ ամենաառաջինը գիտեք ինչ խորհուրդ եմ ուզում տալ։ Եթե դուք կատարում եք մատնահարդարում ու նկատում եք, որ ալերգիա առաջացավ տվյալ նյութերից, խորհուրդ եմ տալիս հեռացնել նյութերը եւ սպասել մի որոշ տևական ժամանակ։ Այնուհետեւ, ոչ թե նորից նույն նյութերով սկսել կատարել նույն գործողությունը, այլ փորձել ձեռք բերել նոր նյութեր որակյալ վստահելի տեղերից եւ այս անգամ դրանով փորձել աշխատանքը։
Հիմա բացատրեմ, եթե կան մարդիկ, ովքեր արդեն արել են եւ կրկին շարունակվել է ալերգիան անընդհատ, երբ մատնադարման նյութի գործիքի ձեռ ենք տալիս եւ ալերգիան շարունակվում է կամ սկսվում է, արտահայտվում է, նշանակում է, որ տվյալ մարդը ցավոք, բայց այլևս չի կարող գործ ունենալ մատնահարդարման նյութերի կամ առհասարակ այդ դեկորատիվ ծածկույթի հետ։ Իմ աշխատանքային պրակտիկայում հանդիպել եմ այնպիսի դեպքի, երբ հաճախորդը, ում որ ես ճանաչում եմ եւ մտերիմ է եւ հաճախորդ, նա ինքն է հարդարել իր եղունգները ամեն անգամ, օգտագործելով տարբեր տեսակի նյութեր, ձեռք բերելով տարբեր կայքերից խանութներից եւ այլն, եւ նկատել է, որ իր մոտ ամեն անգամ առաջանում են այդ ալերգիաները եւ անընդհատ շարունակել է։ Հիմա ասեմ, ցավոք սրտի մատնարդարման նյութերից նրա մոտ առաջացել է ձեռք բերովի ալերգիկ այդ ռեակցիան, եւ նա հիմա այլևս ոչ մի կապ չունի մատնարդարման նյութերի հետ, բայց իր օրգանիզմը արդեն դարձել է շատ դյուրագրգիր ցանկացած նյութի, ցանկացած ինչ-որ մի փոշու հատիկի նկատմամբ։ Նրա մոտ շատ հեշտությամբ կարող են ալերգիաներ առաջանալ սովորական օծանելիքներից, ամանի հեղուկից, լվացքի փոշուց, ծաղկել է ալերգիա է առաջանում, արև է դուրս եկել ալերգիա է առաջանում, անձրև է եկել ալերգիա է, ծառերը ծաղկել են ալերգիա է, այսինքն մենք չդադարեցրեցինք, անընդհատ շարունակեցինք, խորացավ ալերգիան արդեն օրգանիզմում, բունդրեց, այսպես ժողովրդական լեզվով ասած, եւ վերջ։ Տվյալ մարդու մոտ արդեն ալերգիա է ամեն ինչից, երբ որ սկզբում նա ունեցել է շատ առողջ օրգանիզմ, ոչ մի խնդիրներ չի ունեցել ալերգիաների հետ կապված, եւ հիմա արդեն ցավոք սրտի իր օրգանիզմում, օրգանիզմը կարծես թե գրգռված է եւ սպասում է ցանկացած թեթև ինչ-որ մի հարուցիչի, որից շատ արագ առաջանում է ալերգիա։ Այսինքն արդեն իսկ ասացի առաջին խորհուրդը, եթե կատարեցինք մատնահարդարում, նկատեցինք ալերգիկ ռեակցիաներ, դադարեցնում ենք, հեռացնում ենք նյութը, սպասում ենք գոնե 1-ից 2 ամիս, որպիսի նախ բուժվի մաշկը, անհետանան այդ ալերգիկ ռեակցիայի հետևանքով մնացած հետքերը, եւ հաջորդը, եթե ցանկանում եք շարունակել, ուրեմն փորձեք լրիվ ուրիշ նյութեր ձեռք բերել։ Ձեռք բերեք օրիգինալ, ամենակարևորը եւ վստահելի տեղերից նյութեր, սիրելի աղջիկներ, որովհետեւ դուք գործ ունեք առողջության հետ։ Այսինքն, եթե սկզբում դուք անում էիք մատնահարդարում եւ ձեր մատիկներին ընդհանրապես ցան ու քոր էր առաջանում, դադարեցնելուց հետո այն անհայտանում է եւ նորից սկսում եք անել, նորից առաջանում է, եւ դուք որոշում եք, որ վերջ, ես կանեմ այդ մատնահարդարումը, կրեմներ կօգտագործեմ, այդ պահին հանգստացնում է ալերգիան, անցնում է, ցավոք այդ ալերգիան ավելի է խորանում օրգանիզմում, արդեն ալերգիաները դրսևորվում են ոչ միայն մատների կամ մաշկի շուրջ, այլ առհասարակ օրգանիզմի ներսում, որոնք բնականաբար տարբեր ձևերով կարող են իրենց դրսևորել։ Խորհուրդներ մատնահարդարներին: երբ որ մատնահարդարը ինքը ունի ալերգիա կամ քիչ-քիչ առաջանում է իր մոտ ալերգիաներ, ինչ անել, ինչպես վարվել: հնարավոր է նաև, որ դուք երկար ժամանակ նույն նյութերով եք աշխատում, ձեր մոտ ալերգիա չի եղել, նմանատիպ ռեակցիաներ, բայց օրերից մի օր ի հայտ է գալիս, նյութ չեք փոխել, աշխատանքային տեխնիկա չեք փոխել, ոչինչ չեք փոխել, բայց օրերից մի օր ի հայտ է գալիս, որովհետև օրգանիզմում քիչ-քիչ կուտակվում է այդ ամենը, եւ օրերից մի օր իմունային համակարգը այլևս չի կարողանում պահել, եւ այսպես մի փոքր խոսակցականով եմ ասում, չեմ ուզում շատ մասնագիտական, այսպես բժշկական բառեր օգտագործել, բայց այո, իմունային համակարգը կարծես դադարում է պայքարել եւ միանգամից ալերգիկ ռեակցիաները սկսում են։ Ինչ ենք անում այդ դեպքում: պարտադիր նախ եւ առաջ մի որոշ ժամանակ ուզում եք թե ոչ դադարենք տալիս, դիմում ենք բժշկի, որովհետեւ ոչ ոք, անգամ ամենա մասշտաբային հանրաճանաչ մատնահարդարը ձեզ չի կարող օգնել, որ դուք բուժեք ալերգիան, որովհետև դա ուղղակի բժշկի գործն է, դուք պետք է դիմեք ալերգիայի մասնագետի կամ դերմատոլոգի, այսինքն տվյալ հարցով պետք է զբաղվի տվյալ մասնագետը։ Այսպիսով, դադարեցրեցինք որոշ ժամանակով աշխատելը, նյութերի հետ շփումը, դիմեցինք բժշկի, ստացանք բուժումներ, կրեմներ, միգուցե ներս ընդունելու դեղահաբեր եւ այլն, որպիսի կարողանանք կանխել։ Այնուհետեւ, եթե չեք արել այս ամենը, ուրեմն պարտադիր արեք։ Պարտադիր, կրում ենք ձեռնոց, կրում ենք դիմակ,
Եթե անգամ կարծում եք, որ մազերը ձեր շատ արագ են յուղոտվում, փչանում, կարող եք գրել նաև գլխարկներ։ Անկեղծ ասած, ես չեմ գրում գլխարկներ, որովհետև նաև օգտագործում եմ հզոր փոշեկուլ, որը նույնպես պարտադիր պայման է։ Եթե դուք աշխատում եք հսկայածավալ հաճախորդների քանակի հետ, բնականաբար պետք է ապահովեք այդ ամենը։ Եվ հաճախորդներին ալերգիայի առաջ չեք կանգնեցնի, եւ ինքներդ չեք կանգնի նման խնդիրների առջեւ։ Գրեք այնպիսի հագուստ, որը երկարաթևը բնականաբար ձեզ խանգարելու է, բայց գոնե կարող եք այսպես 1/3 են ասում կարծեմ։ Այդպիսի հագուստ կարող եք գրել կամ 1/4, չգիտեմ ինչպես է կոչվում, այդպիսի հագուստ կարող եք գրել կամ կարճաթև հագուստ, եւ ի նկատի ունեցեք, եթե կրկին շեշտում եմ, մեծ քանակի հաճախորդի հետ եք աշխատում, առանձին ունեցեք ձեր աշխատանքային հագուստը, որը չի գա տուն, շփում չունենա ձեր տան իրերի հետ, այլ ընդամենը նրան հաճախ լվանալիս կբերեք, կլվանաք, կարքի կբերեք, կարթուկեք, պարտադիր, արթուկելը պարտադիր, որովհետև արթուկված հագուստ հավասար է ստերիլիզացված հագուստ, այդպես ձեզ ասեմ, էլի բժիշկի խոսքեր եմ կրկնում, իդեպ, այսպիսով, անպայման ունենում ենք առանձին հագուստ, էլ չեմ ասում, որ գոքնոցը պարտադիր է, ինչքան էլ որ կունենաք առանձին հագուստ աշխատանքային, գոքնոց պարտադիր կրեք, նախ, չեք փչացնի ձեր աշխատանքային հագուստը, գոքնոցը փոխելը ձեր կբերելը ավելի հեշտ եւ արագ է, քան օրինակ հագուստը։ Այսպիսով բուժվեցինք, վերադարձանք մեր շատ սիրելի աշխատանքին, ձերք ենք բերում ավելի հնարավորինս մաքուր կազմված ունեցող նյութեր, աշխատում ենք ձեռնոցով, դիմակով, փոշեկուլով, գոքնոցով, աշխատանքային հագուստով, որպեսզի, ինչպես ասեմ, այդ փոշին, կեղտը, նյութը, հնացած նյութը, այդ ամբողջը մենք չշնչենք, մեր մաշկին չնստի եւ այլն, որպեսզի ալերգիկ ռեակցիաներից հնարավորինս հեռու մնանք։ Կան մարդիկ, հիմա դուք կասեք, որ ձեռնոցներից նույնպես ունենք ալերգիաներ։ Այո, այդպիսի դեպքեր էլ կան։ Եվ դրա համար ձեզ լայֆհակ եմ առաջարկում, կարող եք ռետինե ձեռնոցի տակից կրել կտորից ձեռնոց, իսկ վրայից ռետինե ձեռնոց։ Համաձայն եմ, շատ դեպքերում այսպես կարծես ձանձրացնող երևույթ լինի այդպես մանր-մանր-մանր ամեն ինչի հետևելը, բայց պարտադիր է, եթե ցանկանում եք աշխատել ձեր սիրելի աշխատանքով և զբաղվել ձեր սիրելի գործով, և ձեր առողջությանը ու ձեր հաճախորդի առողջությանը վնաս չհասցնեք։ Շատերը ալերգիաները խառնում են այսպիսի երևույթների հետ։ Սա օնիխոլիզիս է, այսինքն երբ եղունգը անջատվում է մաշկից, իսկ այս մեկը վնասված եղունգներ են, որոնք ժամանակի ընթացքում կամ հաճախորդն է պոկում եղունների վրա այս նյութերը, կամ մատնահարդարը, հատկապես սկսնակ մատնահարդարները բոռապարատով այսպես լավ նյութի հետ միասին եղունգի շերտերը տանում են եւ արդյունքում ստացվում է այսպիսի եղուններ, սրանք ալերգիաներ չեն, սրանք տրավմաններ են, մեկը հիվանդությունն է, օնիխոլիզիս է կոչվում, որը տարբեր հետևանքներով կարող է առաջանալ, եթե կհետաքրքրի այդ մասին նույնպես կարող եմ մանրամասնել, իսկ սա արդեն իսկ ասացի, որ վնասված եղուններ են, որոնց համար ես ձեզ կարող եմ առաջարկել հենց Nuneil բրենդի նյութերը, օրինակ Onicho Gel-ը, որը նախատեսված է օնիխոլիզիսով հիվանդ եղունգների համար, եւ եղունգների բուժիչ ոսկը, որն էլ նախատեսված է վնասված եղունգների համար, այսինքն ոչ հիվանդ եղունգի, այլ հենց տրավմայի ենթարկված վնասված եղունգի համար։ Եթե ցանկանում ենք ձեռք բերել, ապա գտնում ենք Nuneil Brand Instagram-ում եւ Facebook-ում, ուղում ենք մեր հարցերը եւ ձեռք ենք բերում նյութերը։ Սիրելի հետեւորդներ, ձեզանից շատերը գրում են, ոչ Facebook ունեմ, ոչ Instagram ունեմ, սիրելիներս, նախ հեռախոսահամար նույնպես կան հոլովակներ, որտեղ տեղադրված է, բայց Instagram կամ Facebook բացելը ընդհանրապես 1 րոպեվա աշխատանք է, եթե չեք ուզում նկար մի տեղադրեք, անուն մի գրեք, ուղղակի կապ հաստատելու համար դա այդքան էլ դժվար երևույթ չէ, որովհետև կան բաներ, որտեղ մենք ձեզ ուսումնական ծրագիր ենք ուղարկում, գնացուցակ ենք ուղարկում, որքան կարելի այդ ամենը հեռախոսով հատարհատ ասել, մեր բազան արժի այսքան, մեր տոպը արժի այսքան, բնականաբար ավելի լավ է ձեզ ցուցակ ուղարկենք, դուք ծանոթանաք, կամ արդեն իսկ մտնեք այդ, տեսնեք ամենը վերևից ներքև տեղադրված ու շատ արագ կատարեք ձեր հետագա գործողությունները։ Կարծում եմ ես ձեզ ավելի հեշտ եւ արագ տարբերակ եմ առաջարկում, ինքան դուք եք ցգտում, որ հեռախոսահամարով պարտադիր մի հատ զրուցենք, նորից այդ ամենը հատարհատ մենք ձեզ ասենք։ Սիրելիներս, ժամանակ ենք խնայում, ես առհասարակ այնպիսի բնավորություն ունեմ, որ սիրում եմ իմ ժամանակը օգտագործել ռացիոնալ, այդ իսկ պատճառով իմ էջերում ամեն ինչ մանրամասն տեղադրված է, որպեսզի տեսնեք, ծանոթանաք, արագ կապ հաստատեք եւ շարունակենք մեր անելիքները։
Այսպիսով, ալերգիան նաև կարող է առաջանալ հատկապես մատնահարդարի մոտ, երբ մենք ախտահանում ենք մեր գործիքները։ Ախտահանելու ժամանակ ևս պարտադիր մենք պետք է կրենք և ձեռնոց, և դիմակ, և գոգնոց, ինչու, որովհետև ախտահանիչ նյութերը նույնպես, նրանք ագրեսիվ նյութեր են, չէ՞, որ սպանում են գործիքների վրա այդ տարբեր տեսակի հիվանդությունները, հատկապես արյան վարակները, հեպատիտ C, միակտիա և այլն, բնականաբար այդ նյութերը այնքան հզոր, ագրեսիվ կոմպոնենտներ են պարունակում, որ ալերգիաները նրանցից ուղղակի անխուսափելի է։ Իդեպ իմացել եմ դեպք, որ նմանատիպ նյութով հաճախորդս ասաց, որ ուրիշի մոտ հաճախել է նմանատիպ նյութով նաև և մատնահարդար իր ձեռքերն է ցողել և հաճախորդին է ցողել։ Մի փոքր ասած ես չհասկացա, ինչու, որովհետև այդ գործիքների համար է նախատեսված, իսկ եթե ձեռքերի համար է նախատեսված, ապա ձեռքերի համար նախատեսված ախտահանիչը չի կարող ախտահանել գործիքը, որովհետև գործիքի վրա արյան հետքեր, հիվանդություններ եւ այլն, իսկ ձեռքերը նուրբ մաշկ է, մենք չենք կարող ագրեսիվ նյութերով մշակել մեր ձեռքերի մաշկը։ Այսպիսով դրանից նույնպես կարող է շատ հեշտությամբ առաջանալ ալերգիաներ։ Հաճախորդի մոտ եթե նկատում ենք ալերգիա, առաջինը ուշադրություն ենք դարձնում լամպին։ Մեր չորացման լամպի մասին է խոսքը։ Եթե նյութը լիարժեք չորացավ եւ գույնը պոկեցի կամ մաքրելու ընթացքում այն հավաքվում է կերամիկական գլխիկի մեջ, նշանակում է նյութը չի չորացել։ Իսկ չորացած նյութը նույնպես կարող է առաջացնել ալերգիաներ եւ ամենևին կապ չունի, որ նրանից առաջ բազայի շերտ կա, ճիշտ է։ Բազայի շերտը հնարավորինս պաշտպանում է, բայց եթե այդ արանքում նյութը թաց է մնացել, հազար տեսակ խնդրի առաջ կարող ենք կանգնել։ Օրինակ, նյութը թաց է մնացել եւ թաց մնացած հատվածում շատ բարենպաստ պայմանները բակտերիաների սնկայինի զարգացման համար։ Առաջինը դրա խնդրի առաջ կարող ենք կանգնել։ Երկրորդ, չչորացած նյութը նաև քիմիա է բնականաբար, որը այդպես մնացել է այնտեղ փակ վիճակում և շփում ունի մեր մաշկի հետ, եղունգի հետ և այլ։ Բնականաբար նմանատիպ եղունգը նույնպես մեզ նյութը ավել, ճիշտ չչորացած, ալերգիայի առաջ կարող է կանգնեցնել։ Բայց եկեք ի նկատի ունենանք, որ հաճախորդը ամիսը մեկ անգամ է մեզ մոտ հաճախում, իսկ մենք առավոտից երեկո այդ նույն գործով ենք զբաղված, գործ ունենք նույն նյութերի հետ, նույն հին փոշու հետ, հին փոշի, որովհետև եղունգների վրա ցանկացած նյութի ժամանակահատվածը 14-ից 16 օր է, միշտ կրկնում եմ և չեմ էլ հոգնի կրկնել այդ ամենը, բայց մեր հաճախորդները ամիսը մեկ անգամ են հաճախում, երբեմն երկու ամիսը մեկ անգամ են հաճախում, վստահ եմ հիմա բոլորդ ինձ հետ համաձայն եք սիրելի մատնահարդարներ։ Եվ այսպիսով բնականաբար այդ հին փոշին նստում է և մեր մաշկին, և հագուստին, մազերին, աչքերին, դեմքին, շնչափողերով գնում է ներս, և անպայման ալերգիկ այդ հարուցիչները օրերից մի օր գլուխ են բարձրացնելու։ Այդ իսկ պատճառով հնարավորինս պետք է աշխատել ապահովված, դրա համար եմ ասում, միշտ կրենք գոգնոց, ձեռնոց, էլ չեմ ուզում մի քանի անգամ շեշտել, բայց պարտադիր գոնե ինքներս մեզ ապահովենք, որպեսզի նմանատիպ խնդիրների առաջ չկանգնենք։ Ալերգիաները այնպիսի երևույթներ են, որ միգուցե բժիշկը ձեզ ինչ-որ դեղ, ինչ-որ քսուկ կնշանակի և դուք կօգտագործեք և կզգաք այդ պահին, որ հանգստացել է, այլևս չկա, բայց որպեսզի գլուխ չբարձրացնի, չենք շարունակում շփումը նման նյութերի հետ։ Բայց չենք մոռանում նաև այն մասին, որ եթե մենք արդեն իսկ անզգուշորեն ենք վարվել և ալերգիաներ է առաջացել մեզ մոտ, բնականաբար արդեն օրգանիզմում իմունային համակարգը պատրաստ կանգնած է, ինչ նորություն, երբ որ ուզում է ընդունել, միանգամից ինչ անում, ագրեսիվ պատասխանում է, և օրգանիզմի իմունային համակարգի ագրեսիվ պատասխանը դրանք հենց ալերգիաներն են։ Այսպիսով գլխավոր խորհուրդներն եմ ասում։ Աշխատում ենք որակյալ և ոչ տոքսիկ նյութերով, այստեղ մի հատ կարևոր բան շեշտեմ։ Ուրեմն, եթե ես ասում եմ ոչ տոքսիկ նյութեր, եկեք այսպես հասկանանք։ Ամեն դեպքում մատնարդարման նյութերը, բոլորը, դրանք քիմիական նյութեր են։ Եթե մատնարդարման, օրինակ, գելակի նյութի միջից բոլոր քիմիական տարերը հանենք, որպեսզի ալերգիկ չլինի, այդ արդեն չի լինի գելակ, չի կարող այդպես աշխատանք չեք կարող մենք նրանով կատարել, որը կմնա եղունգների վրա և այլն։ Այդ իսկ պատճառով գոնե ընտրում ենք այնպիսի նյութեր, որոնք վստահելի են, օրիգինալ են, մաքուր են, քիչ են պարունակում թույնավոր տոքսիկ նյութեր իրենց մեջ։ Առաջին ընտրեցինք որակյալ նյութեր, կրեցինք ձեռնոց, գոգնոց, դիմակ, գոնե աշխատանքային հագուստ, փոշեկուլ օգտագործեք, որովհետև փոշեկուլը ևս շատ-շատ մեզ օգնում է, քաշում է այդ ամբողջ փոշին իր մեջ, և այդ փոշեկուլի պարկը
դատարկում ենք շատ հաճախ, հանում ենք, դատարկում ենք, լվանում ենք, անգամ կարող եք թաց վիճակով, լվացած թաց վիճակով ուղղակի լավ խմում ենք եւ անցկացնում ենք այդ հենց փոշեկուլի հակառակ կողմում եւ ի դեպ ասեմ այդպես ավելի հարմար է, փոշին ընդհանրապես դուրս չի գալիս եւ ցանկացած հաճախորդից հետո կրկին դատարկում ենք, լվանում ենք, ինչպես նաեւ կարող եք հենց այդ պահին իրեն լվանալ, քամել, խոսք գնում է պարկի մասին ու անցկացնել փոշեկուլի հակառակ կողմում եւ աշխատել հաճախորդի գալուց առաջ անմիջապես այդ գործողությունը կարող եք կատարել։ Հաջորդ խորհուրդը, եթե նկատեցինք ալերգիկ ռեակցիաներ, դադարեցնում ենք շփումը նմանատիպ նյութերի հետ։ Հեռացնում ենք նյութերը եւ սպասում ենք որոշ ժամանակ։ Որոշ ժամանակ անց, եթե անգամ զգում եք, որ խորն է խնդիրը, պարտադիր բժշկի դիմում ենք, բուժում ենք անպայման։ Եթե թեթևենք իրան է անցնում, որոշ ժամանակ անց փորձում ենք այլ նյութերով։ Եթե կրկին տեսնում ենք ալերգիաներ, ապա սիրելիներս, ցավոք սրտի, պետք է չշարունակեք, պետք է դադարեցնեք, որովհետեւ ելի եմ կրկնում, եթե թեկուզ մատնարդարման նյութի պատճառով ձեր օրգանիզմում բուն դրեց ալերգիայի այդ ագրեսիվ ռեակցիան, ապա ձեր օրգանիզմում ցանկացած ամենաստից բանից անգամ օրինակ այնպիսի նյութ, որը դուք միշտ եք օգտագործել, արդեն այդ նյութի նկատմամբ եւս օրգանիզմը ագրեսիվ է տրամադրվում եւ ցանկացած մի թեթև պատճառից ալերգիաները գլուխ են բարձրացնելու։ Այսինքն անգամ ամենաոչ ալերգիկ մարդը, երբ իր օրգանիզմում ոչ մի խնդիր չի ունեցել, մի քանի անգամ կրկնելով տվյալ երևույթը, կարծես ինքն իր մոտ իր օրգանիզմում դիտմամբ առաջացնում է այդ ագրեսիվ ռեակցիա։ Ուզում եմ հիշել, եթե ինչ-որ մի բան եմ մոռացել, անպայման ավելացնեմ, բայց կարծում եմ, ասացի ամեն ինչ։ Ինչու որոշեցի այս թեման բարձրացնել, որովհետև ինձ շատ-շատ է կուղարկում նկարներ, ինչ անել, ոնց բուժել եւ այլն, արդեն հիմնական ձևերը ասացի ինչ է պետք անել, բայց դե չենք մոռանում ամենագլխավորը, որ սիրելի հետևորդներ, մատնահարդարը մնում է մատնահարդար, բժիշկը մնում է բժիշկ, անպայման նմանատիպ լուրջ խնդիրներով մենք դիմում ենք բժիշկի, ով որ կզբաղվի տվյալ հարցերով, մեզ կօգնի ալերգիաները բուժել կամ խորհուրդներ կտա ինչ անել եւ այլն։ Ցավոք սրտի դեռևս բժշկությունը չի հասել նրան, որ ընդհանրապես վերանան ալերգիաները կամ օրգանիզմում թեկուզ որոշ ժամանակ քնեցնում են այդ ալերգիան, բայց ցանկացած թեթևակի ինչ-որ մի հարուցիչից նորից կարող է գլուխ բարձրացնել։ Այդ իսկ պատճառով ավելի լավ է աշխատեք մասնագետների հետ, այլոց թե դիմեք մատնահարդարի, թե եղունգս արել եմ ալերգիայի առաջացել, ինչ կարող եմ անել։ Բնականաբար դիմում ենք բժշկի։ Սիրելի հետևորդներ, անպայման կուզեմ, որ այս հոլովակի տակ գրեք, թե որքանով օգտավետ եղավ։ Եթե հիմա նայում են բժիշկներ, բուժքույրեր, ովքեր որ ավելի մեծ գաղափար են կազմում առհասարակ ալերգիաների մասին, սիրով կսպասեմ, որ այս հոլովակի տակ թողնեք մեկնաբանություններ, որովհետև այն շատ կարևոր կլինի թե ինձ համար, թե դիտորդի համար, ովքեր որ կընթերցեն մեկնաբանությունները, նաև նրանց համար։ Եկեք թող այս հոլովակը լինի հենց շատ ուսուցանող, թող խորհուրդներ պարունակի, թե իմ խոսքով, թե ձեր խոսքով մեկնաբանությունների բաժնում։ Ինչպես նաև հենց այս հոլովակի տակ թողեք մեկնաբանություններ, թե այլ ինչի մասին կուզենաք, որպեսզի ես զրուցեմ, ասեմ, բացատրեմ, որպեսզի միասին գտնենք լուծումները, գտնենք այդ հարցերի պատասխանները եւ փորձենք մեկս մյուսին խորհուրդ տալ, աշխատել միասին։ Կարծում եմ ոչինչ բաց թողեցի այսօրվա համար այսքանը։ Միացեք իմեջին, եթե դեռ չեք միացել ինչ-ինչ պատճառներով, որովհետև ինձ հետ շատ հետաքրքիր է եւ մատնահարդարման առումով եւ շփման առումով եւ դասընթացների եւ առհասարակ եթե նկատած կլինեք իմեջում, բացի մատնահարդարումից, էլի մի քանի բան կա եւ տեսնեմ ով է ուշադիր, ով կարող է ներքևում գրել, թե օրինակ էլ ինչ թեմա է նկատել իմեջում, բացի մատնահարդարումից։ Կհանդիպենք։